Ողջույն, մարտի 5-ին լուր տարածվեց եւ մենք նաեւ տեսանյութերը տեսանք, որ երկու դրոն հարվածեցին Նախիջևանում օդանավակայանին։ Եվ դրանից հետո Ադրբեջանը սկսեց դատապարտել հայտարարություններով եւ տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչներ եւ տարբեր երկրներ սկսեցին զանգահարել Ադրբեջանին եւ հայտարարություններով հանդես գալ։ Եկեք հիմա տեսնենք, թե ինչ ունենք այս իրավիճակի հետ կապված։ Եվ այսպես, Ադրբեջանի արտգործնախարարությունն իր անկեղծ շնորհակալությունն է քիչ առաջ հայտնել բոլոր այն երկրներին, որոնք Երևանից իրենց աջակցությունն են հայտնել Բաքվին Իրանի կողմից անօթաչուներով հարձակման ենթարկվելու կապակցությամբ։ X սոցիալական ցանցի արտգործնախարարության էջում հրապարակվել է նաև Ադրբեջանին աջակցություն հայտնած երկրների դրոշները, որոնց թվում նաև հայկական եռագույնն են։ Մենք բարձր ենք գնահատում Ադրբեջանի ցուցաբերված համերաշխությունը եւ մեր երկրի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անկախնելիությանը այս երկրների կողմից աջակցության վերահաստատում, ասվում է Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հայտարարությունում։ Շնորհակալ ենք բոլոր երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, որոնք կանգնած են Ադրբեջանի կողքին այս պահին, նշվում է հայտարարությունում։ Հիշեցնեմ, նախորդին Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց էր ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Ուրեմն մեր արտգործնախարարը զանգահարել է Ջեյհուն Բայրամովին։ Մամուլի հաղորդագրությունը շատ չեզոք է, ինչ որ տարածաշրջանի վերաբերյալ խաղաղության կայունության վերաբերյալ խոսակցություն է գնացել, բայց Ադրբեջանի այս շնորհակալությունը, որ հրապարակվել է, որտեղ տեղադրված է նաև Հայաստանի Հանրապետության դրոշը, ես կարծում եմ խնդրահարույց է։ Դուք դիտեցիք բոլորդ ինձ հետ միասին, որ Ադրբեջանն ասում է շնորհակալ ենք բոլոր այն երկրներին, ովքեր իրենց համերաշխությունն են հայտնել մեր տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ այլն եւ այլն, հա, եւ նաեւ ավելի խիստ հայտարարություններ կան հարցակման վերաբերյալ իրանական դրոնների, որտեղ եթե դուք նայեք, օրինակ նայեք, ամենախիստը դատապարտել է Պակիստանը, Թուրքիան, Ուկրաինան, Բահրեյնը, Լիտվան, որ դատապարտում են Իրանի կողմից դրոնային հարձակումը եւ այլն, որ ուղիղ ասում են ագրեսիա է եղել, ռազմական հարձակում է եղել եւ միջազգային իրավունքի խախտում է եղել։ Հստակ ուղիղ նման հայտարարություն կա։ Ավելի զգուշ է խոսացել Ֆրանսիան, Ավստրիան, Արաբական Էմիրությունները, Մոլդովան եւ էլի այլ երկրներ։ Ընդհանուր 40 դրոշ է տեղադրված այնտեղ։ Ես կարծում եմ, սիրելի հայրենակիցներ, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է զանգահարեր բացարձակապես Բայրամովին, կարիք չկա այս process-ի մեջ ընկնել երկու երկրի խնդիրների արանքը եւ դառնալ մի իրավիճակում լինել մի մաս, որտեղ ասվում է, որ այս երկրները զանգել դատապարտել կամ համերաշխություն են հայտնել Ադրբեջանին իրանական դրոնների հարձակման հետ կապված։ Մինչդեռ մենք ունենք Իրանի հայտարարությունները, ուրեմն Բաքվում Իրանի դեսպանությունը հերքում է, ասում է, սա պրովոկացիա է, գլխավոր շտաբը հերքում է, ասում է, սա պրովոկացիա է, նախագահ Փեզեշքյանը Ռուսաստանի նախագահի հետ խոսում է, ասում է, մենք Ադրբեջանի վրա չենք հարձակվել եւ այդպիսի պլաններ չունենք, եւ Ալի Լարիջանին գլխավոր անվտանգության խորհրդի քարտուղարը նույնպես ասում է, մենք Ադրբեջանի վրա չենք հարձակվելու, բայց եթե այնտեղից բան եկավ կպատասխանենք, ու այս իրավիճակում Հայաստանը, որ ինչ է մտնում այս արանքը, ասենց խցկվում է, նայեք այս երկրների ցանկը որ կա, սրանք բոլորը ըստ էության աջակցում են Իրանի վրա այսօր տեղի ունեցող հարձակումներին։ Այսօր հենց հիմա Իրանը ռմբակոծվում է։ Այս բոլոր երկրներն աջակցում են։ Հայաստանը չի աջակցում եւ չպետք է աջակցի։ Բացարձակապես։ Բայց քանի որ մեր դիվանագիտությունը միշտ թույլ է եղել եւ նաեւ չի կարողացել հաշվարկներ անի, թե վերջը ինչը ինչով կավարտվի։ Երբեք, օրինակ վերջին տարում Հայաստանի դիվանագիտությունը չի կարողացել հաշվարկել, թե ինչի ինչով է ավարտվելու։ Օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված բազմաթիվ քննարկումներ ենք չէ ունեցել։ Իրանց բոլոր վերլուծությունները եղել են սխալ, իմը ճիշտ։ Ու հիմա հաշվարկել, որ պետքա կողմ բռնել ընդդեմ Իրանի, սա շատ սխալ հաշվարկ կարող է լինել Հայաստանի համար։ Բարձր հիմա մերոնք կասեն, մենք նման կողմ չենք բռնել։ Ով է ասում, բայց ես ով է խնդրում զանգեք Ադրբեջանի արտգործնախարարին։ Որ ինչ եք զանգե, ինչ եք ասում։ Մարդիկ ասում են մենք դրոններով չենք հարձակվել։ Դու որ ինչ ես զանգում ասեմ, բանա, մենք մտահոգված ենք, ես շատ գիտեմ ինչ։ Կամ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն եք աջակցում։ Ադրբեջանի ինքնիշխանությունն եք աջակցում։ Ադրբեջանի զորքերը ջերմուկ նստած են։ Մերան Հայաստանի տարածքի մեջ ընդլայնվելով։ Ինչն եք զանգի աջակցում։ Կարելի է ինչ որ մի իրավիճակում էլ ոտնատակ չընկնել, հանգիստ մնալ։ Օրեր առաջ մեր ոդքասթներից մեկում ես ու Կարպիս Փաշյանն երբ որ խոսում էինք, որ ինչ պետք է անի Հայաստանը, երկուսով են եզրակացության եկանք, որ չպետք է ոչ մի բան անի։ Չպետք է, մարդիկ ասեն պերաշկեն ուտեմ։ Հա, թող պերաշկին ուտեն։ Նորմալ է, ես խնդիր չեմ տեսնում այդ պերաշկու մեջ։
Բայց տեսեք, մի բան եղավ, մենք մեր դրոշը չպետք է հայտնվեր այդ 40 ցանկի մեջ։ Չպետք է ոչ մի կոնֆիգուրացիա հայտնվեր։ Մեզ պետք չի ախպեր ձեր շնորհակալությունները։ Ու պետք չի զանգել խցկվել այդ թեմաների մեջ։ Ասենք Իրանը հերքումա, որ ինքը արձակվել է, մենք զանգում ենք բանին, Բայրամովին եւ ԱԳՆ շնորհակալություն հայտնում բոլոր երկրներին, ովքեր համերաշխություն են հայտնում Ադրբեջանի տարածքային ամբողջականության բան, ու այն երկրների ցանկի մեջ, որոնք նաեւ դատապարտում են խստիվ բան եւ այլն։ Որ ինչ եք խցկվում, ինչ գործ ունեք այդտեղ։ Ինչ բանի եք։ Եվ ես սա ուղիղ հետցի այս խոսակցությունը Նիկոլ Փաշինյանի հետ է։ Սա Արարատ Միրզոյանի հետ չէ, որտեղ Նիկոլ Փաշինյանն է որոշում այս բաները։ Չի կարելի սենց բաներ անել։ Ոչ մի հաշվարկես իշխանության ճիշտ չի եղել։ Հիշում եք, որ քաղաքապայմանագիր խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը ասում էր, եթե պատերազմ լինի, Թուրքիան չի խառնվի, չի օգնի Ադրբեջանին։ Հիշում եք 20 թիվ։ Դե սեպտեմբերից սկսում է պատերազմը, Թուրքիան ամեն ինչով օգնում է ու պատերազմ պարտվում ենք։ Ոչ մի վերլուծություն, որ այս իշխանությունը արել է արտաքին քաղաքական, դա չի իրագործվել, դա տեղի չի ունեցել։ Այդ բոլոր վերլուծությունների արդյունքում մենք սխալվել ենք, սխալ ենք դուրս եկել ու տուժել ենք միշտ։ Հիմա որ ինչ եք մտնում մեր երկու հարևանի արանքը, ասում ով է ճիշտ ով սխալ, ում հետ ենք համերաշխ, ում հետ չենք համերաշխ։ Միևնույն ժամանակ նայում եմ օրինակ նույն Արարատ Միրզոյանը մարտի 2-ին, ուրեմն դրոնային հարձակում եղել է մարտի 5-ին։ Մարտի 2-ին զանգում է Արաքչին Իրանի արտգործնախարարին, որ շատ ջերմ հարաբերություններ ունենք, շատ ջերմ։ Ու այդ խոսակցության մեջ ցավակցում է զոհերի հարազատներին, ընտանիքներին բան, չի ասում որ ասենք երկրի հոգևոր իշխանության ղեկավարին սահմանադրությամբ ամենաբարձր պաշտոնյային սպանել են ու այդ անունը բան հիշատակում չկա բացարձակապես։ Ալիևը, որ Ալիևա գնաց Իրանի դեսպանատուն, ցավակցական գրեց, մինչև այդ դրոնների պատմությունը։ Ասենք մեր դիվանագիտությունը բանա 0 է, 0։ Չկա միտեղ մի բան, որ իրանք ճիշտ հաշվեն։ Բացարձակապես գոյություն չունի։ Եվ նախորդ եթերում էլ ես ասեցի, որ հիմա էլ քարոզարվում, որ պետք է մենք հումանիտար ճանապարհ տանք։ Հիմա էլ դեն խցկվում, ոտնատակ կգնեն բան։ Ձեզանից ճանապարհ ուզել են։ Ուզել են ճանապարհ, որ սա օրը քարոզում եք, որ պետք է հումանիտար ճանապարհ տանք։ Կուզեն, ուրեմն հումանիտար կլինի, զենք չի անցնի այդ ճանապարհով, չգիտեմ, այնտեղ շաքարավազ են ուզում տանել, բան չգիտեմ, ինչ են ուզում տանեն։ Հա այդ կոնտեքստում կքննարկեք եւ եթե կտակ ճանապարհ, այդ ճանապարհը պետք է լինի միայն մեր սահմանապահներով, մեր ամենտանգային մարմիններով, բանով եւ այլն։ Բայց չէ, ասենք խոսակցություն չկա, ինֆորմացիա չկա որ ճանապարհն ուզեն են, չէ, իրանք ընդ ոտնատակ են անգամ։ Մենք պետքա, մենք պետքա բան անենք, բան որովհետեւ չգիտեմ ինչ, բան, մենք պետքա ասենց արագ ասենք համերաշխենք ձեր տարածքային ամբողջականության հետ։ Մի երկրի հետ, որը գրավել է Հայաստանի տարածքները, նստել ասֆալտ անում։ Մի երկրի հետ, որը էթնիկ զտման է ենթարկել Արցախը։ Մի երկրի հետ, որ ամեն օր մեր եկեղեցիները խաչքարերը ասենց բուլդոզերը դրած հողին է հավասարացնում։ Ինչ է կընկե ոտնատակ կնեմ այդ կռվի մեջ։ Դուք ինչ գիտեք այդ դրոնները որտեղից է եկել հայտնվել։ Դուք ինչ եք հասկանում այդ դրոններն ինչ դրոններ են։ Ինչի համար անգ է, այդ ինչ արագ եկան ընկան, Ալիևը արագ փագեց ճանապարհը Իրանի հետ, օդը փագեց, բան, արագ սենց աղ եղավ։ Այդ սաղ երկրները արագ զանգեցին դատապարտեցին։ Դուք էլ այդ արանքում տենց խցկվեցիք, որ դուք է դատապարտեք։ Հակառակ հանգիստ մնաք, այս պետությանը ոչ մի վնաս չտաք։ Էս է իմ մտահոգությունը եւ ես բնականաբար չէի կարող լռել, որովհետեւ գիտեմ այս ամեն ինչը։ Տեսնում եմ, անալիզ եմ անում, ուզում եմ ասեմ, Ժորժ ջան, սխալ են արել։ Արձանագրում հետևելն է, սխալ են արել, պետք չէ զանգել այս թեմայի մեջ խցկվել։ Դուք գործ չունեք։ Դուք գործ չունեք այս թեմաների հետ։ Սարսափելի պատերազմ է գնում։ Սարսափելի պատերազմ։ Այսքանն էի ուզում այսօր ասել եւ քանի որ այսօր մարտի 8-ն է իմ YouTube-ի ալիքում ուրեմն ըստ վիճակագրության ավելի շատ տղամարդիկ են նայում իմ հաղորդումները իմ ուղի եթերները եւ ամեն դեպքում կանայք էլ կան բայց ավելի մեծ մասը տղամարդիկ են ես ուզում եմ սիրելի կանանց մեր քույրերին մայրերին դստրերին շնորհավորել մարտի 8-ի կանանց միջազգային տոնի առիթով Եվ ըստ էության այս տոնի պատմությունը արմատները գնում են դեպի կանանց իրավունքների շարժում, երբ որ կանանց իրավունքները ճանաչվել են եւ սկսել են հարգվել եւ պաշտպանվել, եւ իմացեք, որ երբեւե որևէ դիրքում, որևէ իրավիճակում ինչ հնարավորություն, որ մենք ունեցել ենք եւ կունենանք, միշտ կանանց իրավունքների պաշտպանությունը կլինի առաջին դիրքում։ Լավ մնացեք, կրկին շնորհավորում եմ եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Տարածեք այս տեսանյութը